Timore, Jóvenes Deathcat. Barriereko! Barriereko xatzi eri handi zatez, herruzkatito uner, hete bort ner. Bolxun unam zez mezzo akumbit, za HD stand-up haortunne. Baro eki ekel, zankan unam zez barzer dramadruzun, bolx jereko I antazko! Ոնցա դրամատրությունը մեծ ակումբում այս պահին միա ծափահարություններով հասկանանք ընկերներ, էյ! Ընտիր, ընտիր, հրաշալի։ Ճիշտ ասած առաջին անգամ է, որ այս նախագիծը նկարահանում ենք ակումբում, դրա համար մի փոքր լարվում եմ։ Նու, լարվելը որն է, ուղղակի մի քիչ անսովոր է, որ բեմի վրա ելույթ ես ունենում, մեկ էլ տեսնում ես մի քանի մետր ընկում, մի հատ հարգելի հանդիսատես լանգետ է խեղտում։ Բայց նորմալ է, նորմալ է, առաջիննա կհարմարվենք, ամեն ինչի առաջինն էլ դժվար է, դժվար, բայց հիշարժան։ Համաձայնեք թե չէ։ Համաձայնեք, տեսեք, դուք առաջին սեղան եք, չէ՞, նստած, ձեր համար էլ է դժվար, որտեղ միշտ ձեզ եմ հարցնում, համաձայնեք թե չէ։ Դուք պիտի բոլորի անունից պատասխանեք, համաձայնեք թե ոչ։ Չէ, իսկապես շատ դժվար է, ընկերներ, ամեն ինչի առաջինը, հլ եկեք հիշենք, էլի, առաջին քայլեր, տոպ, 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 քայլեց երեխան ընկավ քիթը ջարդեց, դժվար է։ Օրինակ, չգիտեմ, առաջին դասարան, գնում ենք, հիշում եք ձեզ առաջին դասարանում, հլ հիշեք, մեզ սենց պայուսակը գցած, անպաշտպան մի հատ էյակ, մտնում ենք դասասենյակ, ես ուր ենք ընկերել, ես ինչ մոլորակ է, որ ընկեր Վեներա, ընկեր Վեներա, այ Բալիկ ջան, ինչ Վեներա, ասում եմ, սա ուրիշ մոլորակ է, ինչ Վեներա, նա մանկապարտեզում մնաց, կամ ավարտում ես դպրոցը, հա, գալիս է առաջին կուրս, էդ էլ է, չէ, դժվար, մտնում ես առաջին շաբաթվա ընթացքում, սաղ կուրսի տղեկի հետ բազար ես բռնում, կուրսի աղջիկներին բոլորին սիրահարվում ես, հետո կուրսի տղեկի հետ բարիշում եք, ընկերանում եք, աղջիկի հետ առհատ է ընկերանում, որտեւ աղջիկը բարդ է ակա, բոլորս գիտենք, ասենք հավանած աղջիկ է, չէ, մինչև քեզ ասում է, հա, կես մարդ ես դառնում, բայց հետո ընկերություն եք անում, ընկեր ընկերուհի եք դառնում, գալիս է էլի առաջին, առաջին համբույր, հլի հիշեք ինչ բարդ է, դա դից չես կարա, այն միանգամից համբուր ես, դու մի հատ պետքա ճշտես ինքը ունի այդ տրամադրվածությունը, ինչ որ դու, ու էդ էլ անգած տղու վզին, ու աղջիկը չի կարա դա նախաձեռնի, չէ, մենք պիտի անենք։ Ես օրինակ սխալ արեցի երիտասարդ տարիքում, մի անգամ տենց առանց ճշտումներ կատարելու բռնեցի, պաչեցի այդ աղջկան, ապտակը չուշացավ, ճելը տվեց աչքերիցս պեծը թռա, հիմարի մեկը, հլը փորձի մի անգամ էլ տենց բան արա, ու ես խայտարակ եմ եղել, կարմրել եմ գրտին, հլը փորձի մի անգամ էլ տենց բան, լավ ասում եմ, մի անգամ սուս մնա, հասկացան, կներես, դու հլը փորձի մի անգամ էլ բան, մարդիկ են նայում, այգում էինք, էլի, հետո որ մեծացա, հիշեցի այդ դեպքը, մի օր անալիզ եմ անում, արա ասում եմ, աղջիկը ասում էր, հլը փորձի մի անգամ էլ տենց բան արա, արա, չէի հասկանում, ապուշի պես, շատ դժվար է, շատ, պետք է նախապատրաստվես, բան, ոնց է տեղի ունենում հիմնականում համբույրի պրոցեսը, հենց մոտենում ես, մի հատ քիթդ քսում ես քթին, եթե չմբոստացավ, հետ չգնաց, ուրեմն պատրաստ ենք, հա, մի հատ էլ դաբավչնի փորձում ես, ես պրոշով քթին դրին դրին, յանին այ խոդեմ տվե արդեն, հա, հեսա հարցակվում եմ, եթե էդ էլ ա նորմալ, գնաց համբույրը, սենց մի հատ հետաքրքիր պահ կա, ընթացքում աչքերդ բացում ես, ասում ես, տեսնեմ հլը իր աչքերը բաց է, թե փակ։ Աչքերդ բացում ես, տեսնում ես աչքերը բաց, ասում ես, ինչ ես աչքերդ բացել։ Ասում ես, բայց ի՞նչ ես աչքերդ բացել։ Ասում ես, բացել եմ, տեսնամ քո աչքերը բաց են, թե չէ։ Ասում ես, ես էլ եմ բացում, տեսնեմ քո աչքերը։ Ասում ես, դե լավ, փակի աչքերդ, ասում ես, դե դու էլ փակի աչքերդ, ասում ես, ահա, փակում եմ։ Ասում ես, ես էլ եմ փակում, փակում եք ու գնաց նորից։ Ու մի հատ հետաքրքիր պահ կա այս համբուրվելու ընթացքում, վերջում են, որ արդեն ստոպ ես տալի, հետ ես քաշում, համենայն դեպս տղամարդկային հոգեբանություն է։ Արա միշտ մտածում ես, արա կարող է շուտ թարգեցի ինքը հլը ուզում է շարունակել, ես ամոթ է էլի բան։ Ու որ իր սիրտը հանկարծ չկոտրես, չկոտրելու համար սկսում ես սենց բուջուր-բուջուր բաճիկներ անել։ Յանի շնորհակալություն, շատ հաճելի էր, այսօր այսքանը կհանդիպենք վաղը։ Բա որ փոճու ժամանակ ուզում էինք պաչեինք, աղջիկները չէին թողում, տղերք, հիշում եք, որ գնում էինք ընկերների մոտ գլուխ էին գովում, արա ասում էինք ինքն պաչեցի, չանես ծաղումը, բայց չանեն չափալախից էր, է, ծաղումը, կամ ասենք հրավիրում էինք սրճարան, մարոժնի էինք ուտում, բաման, ոչ մի բան չէր լինում, գնում գլուխ գովանենք, էլի ինչ խոս, գնում ասում էինք օրը տարը հյուրանոցում,
Շատ հիշարժան է նաև մեր տղամարդկանց առաջին անգամ ձախ գնալը, հա, լևի գնալը։ Տղաներ, տղամարդիկ, հիշում եք ձեր առաջին լևի գնալը, լասեք անկեղծ։ Ձերը ծիծաղալու էր եղել, հա, դեծ բա։ Չէ, բայց տեսեք, հիմնականում ձեն չկա, որտև կանանց հետ են հիմնականում, ա, ինչ եք խոսում, մենք առաջի անգամ լևի չենք գնացել, մենք երկրորդից ենք կպել մի անգամ, ես առաջին չի եղել։ Բայց եկեք հլը բոլորով հիշենք մեր առաջիններին, թող ես այս պահին են 90-ականներին ցիրկի մոտի կանգնողների ականջները վառվի մի պահ, հա, հիշենք, եկեք, այո, այո, ծափարենք, ինչու ոչ։ Շատ, շատ հիշարժան անկերներ, օրինակ իմ մոտ էլ շատ հիշարժան դեպքա դա, առաջին անգամ ձախ գնալը, ես 7-րդ թե 8-րդ դասարան էի, պատմեմ ձեզ, կարծում եմ կհետաքրքրի։ Չէ, մի լարվեք, նորմալի մեջ ամեն ինչ։ Ուրեմն 7-8-րդ դասարանի երեխած, աղվամազ լակոտ, պատկերացրեք, չէ, բեղլու էլի լրի։ Որ բեղերը սենց սուր-սուր աճելա, բայց հլը չեն թողում թրաշվես, այտենց վիճակ ինչ-որ էս։ Ու բեղլուն որոշելա լևի գնալ, պատկերացրեք։ Շատ դժվար է, գիտեք, պետքա փող հավաքեիր, բան, այդ տարիքի երեխայի համար իսկապես շատ էր։ Ես հիշում եմ 7000 դրամ հավաքել էի հետեիք ցել։ Այդ բուֆետի փողից, հասկանում եք, օրը 200-300 դրամ են, չէ՞, տալիս բուֆետի։ Պատկերացեք, ինչքան պիտի բուֆետ չգնաս, որ այդքան փող հավաքվի, հասկանում եք։ Ասենք մի ամիս պիտի բուլկու երես չտեսնես, ինչա գնալու ես 10 րոպե բուլկու երես տեսնես, հասկանում եք։ Այնել ի՞նչ բուլկի, կորժիկ ռաս թե կա, ինչ ճիշտ ասած։ Ուրեմն հավաքել եմ այդ 7000 դրամը ու ուղևորվում եմ, արդեն գիտեի, որ այդ Ռասիայի կողմերն են կանգնում, տեղը արել էի, բան, ու շատ դժվար է, դու պետք է նենց արագ գնաս գաս, որ մաման կանչի բակում լինես, չասի, այդ ուր է իր, բան, այդ միջին տարիքն է։ Ուրեմն 7000 ջեվս հիսում եմ, գնում եմ տենց Ռասիա արդեն մութը վրա տալի ու հիշում եմ տենց լարված ռոպեն մեկ անում եմ, հաշվում եմ, ոչի պակասել, այ տղա ջան, ուր պտի պակասի, այ հիմար, ոչ գրպանը ծակա, որ ընգնի։ Փողը գրպանումը ձեռդ փողիդ վրա, էս մի ձեռդ, էս մի ձեռդ վրա գնում ես, ուր պտի պակասի էլի, որ ռոպեն մեկ։ Մի խոսքով, գնացի, հասատեղ, մութը սենց արդեն վրա էր տալիս, տեսա հավաքվում են ծառի տակ, առաջինը ում ես հանդիպեցի մի հատ շատ չաղ կին էր, շատ գեր են, սումոյի չեմպիոններ են էլ, մազերը ձիք վերև կապած, աչքերը սենց սուր, առանց մակիաժի, ատամները թափած, պարոսը բերար, այս ես քայլում է։ Մի քիչ այս ռակուրսով խաղամ, որ ձեր համար ավելի տեսանել։ Ու գիտեք ինչն է հետաքրքիր։ Ինձ թվում էր հեսա դիմացից մի հատ էլ իր նմանը տենց դուս է գալու, իրար վերցնեն, խփեն գետին, այ տենց նպավոր։ Ու տենց շատ լափարոշկին են, աղջի Անա, երբիտել են բերեցը, փողը վերել նա թերյան, օրոս Հիսով ասա, ինձ կուտի։ Փախա, ես էս պուչուր-մուչուր նվազ երեխա, պատկերացրեք, ասի գնամ մի քիչ այն կոմերը իմ քաշայինների մեջ փնտրեմ, էլի, որտես է։ Գնացի երկրորդին մոտեցա, տեսա երկրորդ կանգնածը համեմատաբար ավելի նիհար է, մոտեցա, տեսնեմ սրա էլ մի աչքը չկա, այդ խեղճ աղջկա համ աչքն էր դուս եկել, համ անունը, հասկանում եք, ասի լավ, անցեմ, անցնա մի երկու հոգի էլ, մեկը կանգնածա մի ոտանի, որ ասում ես, կարո՞ղ սոցիալական ծրագրով են աշխատում, չէ, իրոք սխալ չհասկանաք, բայց ու առաջին անգամ ասում եմ, մի ոտանի ուր վերցնեմ, էլի, հասկանում եք, հո կլաս չենք խաղալու, ասենք, բակից կլաս խաղալուց են պոկվե գնացել ընդեղ, ինչի մասին։ Մի խոսքով, վերջում որոշեցի մոտենամ ամենածայրի կանգնածին, այն ամենածայրի կանգնածը պարզվեց մեջներից ամենածերն է, ու փոխանակ ես իրան հարցնեմ, քանի տարեկան ես, ինքը տենց մունաթ դեմքով, դու քանի տարեկան ես, Ադրժան։ Որ ես էլ միշտ փոքր եմ երևացել տարեկից, ես ասում են հիմա էլ, իդեպ, դե պատկերացրեք 14 տարեկանում ընդհանրապես 14 չէր, ասի 14, ասաց ես քեզ 14 չէի տա, ասի ես քեզ 14 չեմ տա, 7 փող ամոտես, ինչ կարանք անենք, չէ, ասաց 7 չիլնի, մինիմում 10, դե ասի հիմա 7000 ամոտես, կարաս մինիմում 10, ոչ մի խնդիր չկա։ Մի խոսքով, ինքը չէ որ չէ, ես հա որ հա, հիմա համոզում եմ, ասում եմ, դե լավ էլի, խնդրում եմ, մտի դրությանս մեջ, գնանք շուտ, մտնեմ դրությանդ մեջ, գնամ տուն, ասում եմ, վաղս դու գողական ունենք, այսենց համոզում եմ, հա։ Վերջը համոզվեց, ասեմ, լավ, լավ տատի էր, իսկապես լավ տատի էր, ասի հետո 3000-ը կտամ պարտքն, օգնեցի տատիին, անցանք փողոցը,
դիմացի մայթույթը մոթելա նման տեղ կար, դες ինչ որ։ Պատկերացեք այնքան վատ, դա էլ ինչ նկարագրեմ։ Պատկերացնում եք երևի 7000 տեղը մեջը, հլը պատկերացեք ինչ տեղ էր, որ ամեն ինչ թարս էր, գիտեք, այդտեղ ամեն ինչ, որ կրավաթը չոր էր, պոլը թաց էր։ Դուրը չէր փակվում, ջուրը չէր բացվում, այսինքն, էլ չեմ ասում, 14-ը տարականել ուշադիր նայում էին բլեդուզի արանքից, թե ինչ է հեսա անելու էս 14 տարական երեխեն։ Մի խոսքով մտանք, ես տես լարված բան, կանգնած եմ բան, ասեց համի պարկ է։ Այն որ մամաները, տատիները ասում են, այդ համի պարկի վաղը դասի ես, այդ ես մեծավարի, ես շուտ համեցի պարկեցի, ես զգաստ պարկել եմ, վերմակը քաշել եմ վրես։ Ինքն էլ համվեց, պարկեց, ես պարկել ենք, հիմա չգիտեմ, դե ես ոչ մի բան չգիտեմ, հա, ինքը պիտի տենց նախաձեռնի։ Ես լարված պարկած ենք, ձերը տարավ, մի տենց, ձերը տարավ հեռախոսին, վերցրեց, դե ես երեխա եմ, լարված, առ ասում եմ, հաստատ զանգումա քաղմաս գան հավաքեն ինձ, բան, ինչ ասես մտածում եմ, ճոկեց, որ լարված եմ, ասես մի լարվի, ռոմանտիկ երաշուն եմ դնում, որ ավելի լավ անցնի։ Ու գիտեք ինչ երաշուն դրեց, չեք կարա դուք պատկերացնեք, ձերը գցեց, միացրեց, այս։ Լուրջ ինձ թված միրի ժիվոտնի խաղորդաշարն ա սկսել։ Ասի հեսա երևի վիդուշին ասելու է, շաս վի վիզիցի սամկու գիպապատամա։ Она дожидается своей добычи. Кадр фрарврес, а вот и маленький самец. Он только что открыл свой маленький самец. Михосков, аси анжати хантрумем цавтанем, аси эсинц энтакарака шегума, э, Ливан. Анжатец у авели ват зеверов сксет шегел, э, вор хазив бун горцовуцюн сксел энг, да, хазив энгелем ритми меч, мекес энцарец. Де аса, аси инч асем. Ես թված այդ պահին ինչ-որ բան պտի ասես, առաջի անգամն ասի ես երևի չգիտեմ, ասեց, ասա ինչ ես անում ինձ, իո, այս մանյակներ կան, չէ, որ համա անում են, համա ումատել ուզում են բանավոր կողքից լսել, ինչ ես անում։ Ասի այդ ցավտան եմ, չես տենում, ինչի պիտի ես ասեմ ինչ եմ անում, էլ, ես կարող եմ մեկնաբան եմ, դնեմ մեկնաբան եմ, Սուրեն Բաղդասարյանը չեմ, դե ասա ինչ ես անում, ես հանում եմ անդրավարտիքս, էլ ինչ ես անում, սայթակելով թաց խոտածածքին, մենակ չեղքում եմ պաշտպանությունը, դուրս եմ գալիս տուգանային հրապարակ, հարված դարպասին շեղեր, գլխով հարված շեղեր, գնդակը ոչ մի կերպ չի հայտնվում դարպասում, մի խոսքով այդ վիճակն էր, շատ, շատ, շատ դժվար, հետել անցանք, հետո սկսեց ավելի, ավելի բարդացնել վիճակը։ Դե ասա վիրավորի ինձ ասում, ուրա մանյակ էր էլ, ինչ ռաստ եկավ, ես չես հիմա էլ հիշում եմ, վիրավորի, ես էլ դե ինձ գիտեք ոնց են մեծացրել, դա ասերակել, որ մարդկանց չի կարելի վիրավորել, ասում ինչ արել, որ վիրավոր եմ, հասկանում եք, թակարակը 7000 դրամով տեղավորվելա, հետս եկելա, ինչի վիրավոր է, զզվելի բարեր ասա, բան, ուրա ինչ զզվելի, ես երեխա, իմ ինչ պտի ասեմ զզվելի, իմ տարիքի գյորը ասի, դաղալ, օյնից թռնող, բան, սս բաներ եմ ասում, զզվելի ինչ, ինչից զզվում եմ, ճաշի մեջի սող, կաթի վրի սեր, թուրք, բան, ինչից զզվում եմ, ահավոր էր, ու ամենաշատ ինձ գիտեք ինչն էր շեղում իրա ձայները, դե ես դեպ միշտ ֆիլմերում տեսել եմ ձայները, ահա, ես տոնայնությամ, ինքը գիտեք ոնց էր ձեն հան, ահա, որ ասեց էր, հենց կենտրոնանում եմ, ահա, շեղվում եմ, հասկանում եք, ամեն րոպե ինձ թվում է, ես ասելու ահա, կրակոդիլի բիգի մոտի, ահա, աբիզյանիկի շիլոտի, մի խոսքով, խայտարակ, խայտարակ վատ անցավ իմ դեբյուտը, բայց դե առաջինն է, ինչ դրանց էի, չէ, գալիս, առաջինն է ու հիշվում է, չգիտեմ, շատ, շատ հետաքրքիր են մեր մարմնավաճառուիները, հայ, մի ժամանակ ասում ենք, մարմնավաճառը, բան, էս են, բայց հիմա նենց փոխվեց կյանքը, նենց զզվելի, լպրծուն, գզողլան բաներ ենք տեսնում, որ ամենատղամարդ տղեկը մնացին է դաշտում մարմնավաճառները մեր, եկեք մի հատ ծափահարենք մեր հայ մարմնավաճառներին, վատ մի զգացեք, լավ, ինչ ա եղել, ծափահարեք, ամենաակտիվը դուք եք ծափահարում, ու տենց շատ ենտուզիազմ, հրաշալի, իրանք լավն են, չէ,
գիտեք, չէ, հիմա այն ամենակարկառունները գործարանային մետրոյի մոտ են կանգնում արդեն, այտենց այն։ Այո, համաձայն եմ, բայց այն սուրովի դեմքերն են ամենադաժան։ Այն որ դանակը սումշկի մեջ վեշնի, այտենց մինուս 25 գիշերվա 2-ին, այտենց կանգնած արծվի հայացքով դրասին, որ մոտենում ես բարևեստալի մի հատ չոր բարև, ոչ մի զրո մարկետինգ, զրո ժպիտ, իրա համար հաճախորդին ժպտալը դա գինգցելա, հասկանում եք նշանակում։ Ես այն երիտասարդ տարիքներում, որ նոր-նոր մտել էի այդ թեմաների մեջ, տեսնում էի, որ գալի ժամերով կանգնում են, այդ հաճախորդներն են մազալու։ Այն որ լավ, այդքան ինչ են խոսում, էլի։ Լավ, եթե հասկանում եմ, 2 ժամ խոսում են, որ 20,000-ից գինը կցեն 18,000, այդ հլը հասկանալի է։ Բայց այդ էլ չէ, որ երկար բարակ կանգնում, լեզու են թրջում, կոպիտ հանչում, իհարկե, բայց տենց էր։ Մի անգամ տենց տեսա, էլի, երկար խոսում ա մեկը մեքենայից, ասի հլը ականջ դնեմ, տեսնեմ ինչ են խոսում։ Մոտեցա ականջ դրի, տենց հասկացա, որ քֆուրով անեկդոտ ա պատմում։ Դուք հլը նայեք այդ սապլակը, որ կոմից էր ուզում թուլացներ, հասկանում եք։ Ուզում եմ ասել եղբայր, տենց լավ չի, մոտեցի թևի տակից ղդիկ դուր մի քիչ։ Մի օր կանգնած էի տեղ, հերթական անգամ տեսա, ուրեմն եկավ մի հատ շատ սարսափելի վախենալու մեքենա, կանգնեց իրանց մոտ, ուրեմն սև քյոմուր շուշեքով յաշիկ էր, սև բանդաժներով, սև ապակին իջավ մեջը, մի հատ սև մեկը նստած է սև թրաշով, սև սարոշկով, եղունգի տակը սև, տենց ինձ թվաց, գիտեք ինչ դեմք ա, ես ա մի հատ գոռալու ա ու դղրդա այդ ռայոնը, գիտեք ինչ ասեց մարմնավաճառուն, ասեց, քուրս ինչ ես ասում, արա քուրս, արա, քրոջ ղադրներ չգիտեն, զարմացած էի, լավ այն հետևի կանգնած ինչ ասեց, բա մերս ինչ ասում։ Նկատել եք, որ մարմնավաճառուն ամեն ինչը ֆեյք ա, կեղծ, հա։ Դուխուց շորերից սկսած մինչև այդ խոսալը, ձայները, բան, ման, կամ որ հետը գնում ես, ասում արևս դուրս եկար, դրա համար հետը դուս եկալ, ինչ ասում է։ Լավ չի ասում, պապաշ չէր թողում, բայց որ լավ տղա էր, համոզեցի, բան, որ սենց ստեր։ Ես նաև նկատեցի, որ այդ իրանց էմոցիաներն ա, գիտեք, ֆեյք, սուտ, այդ տարիքներում էլի, որ հաճախ գնում էի, բան, տենց մի անգամ էլ բուն գործողության ժամանակ հասկացա, որ ինքը խափում ա, այն որ ոյ, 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 իսի չէ սոնում, բան, բայց դեմքը չի ասում, է դա նույն բանը, ոյ, սպոնում ես, սպոնան չես խափում, ես չգիտեմ, որ ես չեմ կարա սպանեմ, չես սուտ խոսում, ու ամենահավոր է, որ ես տանջվում եմ, բան, գործ եմ անում, զանգ եկա, վերցրեց, պատասխանեց, բուն գործողության ժամանակ, այն տաքսիստների նման, որ պատվերի ժամանակ ուրիշ պատվեր են, է վերցնում, արասում, չի ուզում էլի գործը կործնի, վերցեց, այլյո, հա, հեշ, դու ասա, ճոն, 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 յանի հոգով քո հետ եմ, դու խզարի, թեմայի մեջ եմ, հա, հա, 5 րոպես դուս կգամ, հա, մաքսիմում 5-6 րոպե, ու նայում ա դեմ իմ մասին ա խոսում, հասկանում եք, չէ, նենց չի, որ սխալ ասում, հարցը դա չի, բայց կարելի ա լաբավոյ մարդու դեմքին դա ասել, տղա ես նեղում, ու դու սկսում ես քեզ կոտորել, ապացուցել, որ չէ, դու սխալվում ես, 5 րոպե չի, 6 ա, բայց չի ստացում, արդեն վերջ, կոտրել ա հոգեբանը, սկայպի նման, էլ է, ու դու արդեն ուզում ես ապացուցես, որ չէ, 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 մի հատ էլ ես փորձում, բան, բայց սուտա, հետո դու ունգնում ես հունի, ասում ես դեն, այ ես ինչ տղեմ ես, ես ինչ եմ անելու բան եմ, որ հոպանա բան, պատտես, բայց վերջ, վերջ, անհնար ա, կոտրել ա քեզ արդեն։ Այս քյարթու մարմնավաճառները ունենում են իրանց քյարթու տաքսիստները, այն որ միշտ իրանց ավտոյի մեջ լրված են, յանի բիսետկա ա էլի, նկատած կլինեն տղամարդիկ անցնելուց, հա։ Ու դες նստած ծխում ա էլի, ոչ իշնում ա, ոչ բան, գործ ունենա, չունեն, հաճախորդը գալի իշնում ա, 2 բառ խոսում ա էլի, նստսքի չէլ իշնում, ապակին իջացնում, խոսում ա, հետո էլի բարձրացնում, բայց ասենք ընդհանուր հայտարի են գալիս, հաճախորդի հետ գնում են, ասում ա նստի տաքսի, նստում են 200 մետր գլորվում են, 1000 դրամ դու տաքսիստիս, 200 մետր է, եթե հաճախորդը ասում ա, ասենք, չէ, ես իմ մեքենայով եմ, ասում ա, ես իմ տաքսիստի հետ եմ գալի մենակ, էլի գլորվում են նույն 200 մետրը, վերջում 1000 դրամ դու, այսինքն պրծում չկա այդ, 1000 դրամ փոկում տալիս ա տաքսիստին, բայց դրա փոխարեն, գիտեք ոնց ա, պլետում է տաքսիստին, անձնական ստրուկը լինի ոնց որ, ուժեմ ասեմ, որ հետդ վերջացրեց գործը, զանգում ա, 2 րոպեից տելնես, ու եթե 2 րոպեից ուշացավ, ինքը տաքսիստի հետ անում ա համարյա նույն բանը, ինչ քիչ առաջ դու իրա հետ, ու այդ տաքսիստը հիմնականում ես փնթի տղա է ալնում, որ տարվա որ սեզոնին նայես նույն նասկիներով ա, այդ ես դեմ,
թրաշի կեսը խոճուճ, կեսը ուղիղ, առանցին իրա կյանքով ապրում է թրաշը։ Եղունգների մասին ընդհանրապես չեմ ուզում խոսամ, կարող մեջները դինպես զզվող մարդ լինի։ Գիտեք ինչ տիպ այն, որ միշտ ապարատի կոֆե է խմում նստած ավտոյի մեջ ու մտածում է իր գունը, հետ օրվա աշխատած փողը ոնց է կրվելու խվատայքին, զաբրավքին։ Տեսել եք այդ մանյակներին, հա՞։ Որ հակած են խվատայքի ապարատներին, ամեն իր գուն գնում է, տաքսիստից դառնում է կրանով շիկ, էլի ման, ձախ, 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 ճա, ու չիլնում սաղ փողերը լցնում է, թափում այդ ապարատի մեջ։ Գիտեք ինչի համար, ինչ ա ուզում հանի։ Ուրիշ հեռախոսի չի խոլեմ, որ իրան պետ չի ընդհանրապես։ Չգիտեմ, այս դաշտն էլ արդեն գրանցվեց ոնց որ օնլայն տիրույթում, արդեն այդ լափարոշ խոսակցությունները չկա, իմ տաքսիստ, քս տաքսիստ, այսքան դուր ճամփի տեղը իմ վրա, ինքը վրա։ Հիմա տենց օնլայն մտնում ես, լիկա անհատական, Անաստասիա անհատական, մտնում ես, գրում ես, գալիս է, ուրեմն որ գրում են նկարներում ես եմ, այդ չեմ հասկացել միշտ, այսինքն վերսիա կա, որ նկարներում ուրիշ մարդ լինի, գա ուրիշ, ստեղ էլ է, էլի քցոցին շատ, հասկանում եք։ Բայց առաջվա քցոցին հլը նորմալ էր, ընկերներ, առաջվա այդ թեմայի մեջ քցվելը, գիտեք ոնց էր, որ կարող է նկարում սիրուն աղջիկ լներ, գար տեսնել գեշ աղջիկա, այդքան բան։ Հիմա կարող է նկարում աղջիկ լինի, գա տեսնես տղա է, ու հետը մի քիչ շփվում ես, պարզվում է նորմալ էլ տղա է, այդ ենց է դարել կյանքը։ Ահա լևի գնալու թեմայից ուր եկա հասա։ Հիմա կասեք, այս տղեն զզվելի տղա է, չէ՞, իրա ինտիմ կյանքը բեմից պատմա, բայց մի բուր ազգ ենք մնացել, մեկս մեկիս մասին ամեն ինչ չիմանանք։ Իմիջայից մենք աշխարի միակ ազգն ենք, ես հասկացել եմ, որ բոլորը բոլորի մասին ամեն ինչ գիտեն, ընկերներ, լուրջ եմ ասում։ Ով էլ ինչ չգիտի, լաբավոյ հարցնում է, ի՞նչ խնդիր կա, ի՞նչ էթիկայի կանոնների մասին է խոսքը։ Մի հատ հարևան ունեմ, ամեն անգամ հո ջան, գործերը լավ, ախպեր ջան, ասում եմ հա, նորմալ եմ, ասում եմ հա, գոնե նորմալ փոխանում եմ, ասում եմ հա, բա ես է կրիսավարը երբեք չեմ պատասխանում կոնկրետ, էլի հասկանում եմ ինքը կոնկրետ ուզում է թիվ լսի, հասկանում եք։ Վերջերս մի օր տեսա, արդեն սիրտը չդիմացավ, պիկին էր հասը, ասեց, ապե, ամեն ներկայացումից կոնկրետ ինչքան փող ամնում ախպերս։ Հարասի եղբայր, լավ էլ, կարելի է նույն հարցը 5 անգամ տալ, ամեն անգամ հարցնես, ոչ մի անգամ տոմս չառնես, ոչ մի բան էլ չի մնա։ Կամ օրինակ տաբան, տատիներ կան, չէ՞, որ նստած է աղջիկը անցնում, ասի ջան, այդ յուպտի տագից, որ կալմոտկի չես հագնում, չես վախում մրսցնես։ Արա տատի ջան, քո ինչ գործնա, դու խես տենց անդաստիրակ, ուզում ես ասես, ինչ ես մտնում այդ մարդու բդի ու կալգոտկի արանք, արա դու մրսցրել ես դրա համար, ես հիմա 7 հատ յուպկա հագնում եմ, որ չգիտեմ, մտնում ես զուգարան բուն գործողությունը մի րոպե է տևում, մնացած 15-20 րոպե թերթիկների պես հավաքում, հետո բանա։ Լավ, ես էլ տատի ինտիմի մեջ մտածեց։ Իմ ամենաշատ իմ ինտիմ կյանքի մեջ գիտեք ովքեր են խորանում, են որ ազդում ա, որ ես լիազվա լրագրողները, տենց կպչուն աղջկա տեսակ կա, է լրագրողները, Հովհաննես ջան, խնդրում եմ, ասում ես չեմ ուզում պատասխանեմ, էլի տենց դաբիցայա, մի հարց, միայն մեկ հարց, ասում ես չեմ ուզում, էլի հիմա, միայն ասեք, միայն ասեք, ասում ես ինչ ա եղել, լսել ենք, որ արտագաղթում եք, դա ճիշտ ա, աղջի ջան, արտագաղթի միած տեղից, որտե՞ս եք լսել եք, թե հորինել եք, ուզում եմ ասեմ, ո՞նց կարող դուք լսեք նենց բան, որ սկի ես չեմ լսել, ասենք ո՞նց կարող եք դուք լսել մի բան, որ երկու անգամ մտքիս ծերով անցել է, հա, մտքի ձայնը ո՞նց եք լսում, կարող է հայկական սերիալը, բոլորը բոլորի մասին ամեն ինչ գիտեն, ընկերներ, բոլոր, մարդու ամենաանձնական բանը մնացել է բանկային քարտի 4 թվերը, մեկ էլ Facebook-ի password-ը, լուրջ եմ ասում, ասենք չգիտեմ, ընկերուհի կրվում են, սախ ֆրենդները թեմայի մեջ են, չեք նկատել, կամ ասենք են գրուպաներ կա, է, կանանց են, որ իրար խորհուրդներ են տալի բան, մեկը մյուսին խորհուրդ տալի, ո՞նց անի, որ ամուսինը չդավաճանի, արա դա ի՞նչ է, բայց այդ վաղ մարդը ֆռում ա վրեն, այդ նույն ժամանակ, երբ որ ինքը խորհուրդ ա տալիս, լուրջ, կամ ասենք գրում ա, թիմակիցներ ջան, ամուսինս վերջերս ամուսնական պարտականությունները կատարելուց մազերիցս ուժեղ քաշում ա, դա նորմալ ա, արա դու խելար չես, այո, եթե քո համար նորմալ ա, նորմալ ա, ի՞նչ ես ընկել այդ բանում, պուբլիկա ա, չես հա, կամ մամաների գրուպաներ կան, է, որ մաման, մամաներ ջան, ինչ կասեք, բալիկս բան տենց, մի քանի հոգով կպնում, մեկի երեխուն մեծացնում են, այդ ի՞նչ ա դարել, մամաներ ջան, երեխեքիս փաչեքը պրիսիպկայից բորբոքվում ա, ի՞նչ անեմ, բան, երեխուս բան,
ու սկսում է կոմենտները ակտիվ բան։ Քանի տարեկան է երեխան, ի՞նչ տարիքի։ 8-րդ դասարան, արա լավ, արա մոտա։ Ու գնաց, աղոթող ձերքեր, բալիկին մաղթենք առողջություն, թող փաչեքը դզվի, փաչեքը դզվի։ Սիրելիներս, ես ուզում եմ, որ ձեր անձնական տարածքը միշտ պաշտպանված լինի։ Ոչ մեկ քիթը չմցնի ձեր անձնական կյանք, ոչ մեկ չտեղավորվի ձեր ինտիմի մեջ։ Այն ինչ որ ես այսօր խոսեցի, այդ էլ իմ ինտիմն է, ու եթե հնարավոր է, ստեղ ընդեղ բան չասեք, մեր մեջ մնա։ Շնորհակալություն այսօրվա համար, այսքան էր Սայշտի ստենդափն էր, կհանդիպենք հաջորդ շաբաթ, մնացեք խաղաղությամբ, էյ։Սիրելի հանդիսատես, նոր ամանորյա ներկայացում, 21+, դեկտեմբերի 23-ին և 24-ին, ժամը 19:30-ին, Սունդուկյանի անվան թատրոնում, շտապեք ձեռք բերել ձեր տոմսերը հետևյալ հեռախոսահամարով, սիրով կսպասեմ ձեզ։